Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Տեղյակ եք, որ շրջանառվել էր հայտարարության երկու նախագիծ, մեկը քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից, մյուսը ընդդիմադիր խմբակցությունների կողմից, ֆորմալ իմաստով, եթե չեմ սխալվում, Հայաստան դաշինքն էր, բայց իրար հետ համաձայնեցրած էին։ Մենք անկեղծ ասած առաջարկեցինք մեր ընդդիմադիր գործընկերներին, որպեսզի մենք գնանք մեկ հայտարարության նախագծով եւ ի նշան միասնականության ազգային ժողովը այսօր քննարկեր մեկ նախագիծ եւ մենք մեկ ուղերձ էինք միասնական միջազգային հանրությանը, որովհետեւ ըստ էության այս հայտարարության նախագիծը որպես գործիք պիտի ուղված լինի միջազգային հանրությանը։ Ցավոք սրտի մեր ընդդիմադիր գործընկերները չտվեցին իրենց համաձայնությունը եւ ըստ էության պիտի նիստը կայանար մեկ նախագծով, այսինքն մեկ նիստ, մեկ նախագծով, հետեւաբար քվեարկվեց եւ որոշում կայացվեց, որպեսզի լինի քաղաքացիական պայմանագիր, մեկ կողմ քվեարկեցինք մեր նախագծին, որպեսզի այսօր քննարկվի ազգային ժողովի նիստերի դահլիճում քաղաքացիական պայմանագիր խմբակցության առաջարկած հայտարարության նախագիծը։ Իրենց հարցի քվեարկությանը մենք չենք մասնակցել։ Մենք առաջարկել ենք որպեսզի միասնական մեկ հայտարարության նախագիծ քննարկենք եւ ընդդիմությունը միանա մեր, այո, մենք պատրաստ ենք նաեւ իրենց նախագծին միանալ, դեռ երեք դրա մասին ես իրենց ներկայացրել եմ եւ որոշ ուրեմն դիտարկումներ ենք ունեցել եւ ընդդիմության համար դրանք եղել են ցավոք սրտի անընդունելի։ Ու դրա համար ես քանի որ լինելու է ազգային ժողովի լիագումար նիստ, ես կարծում եմ, որ լիագումար նիստի ժամանակ ես կներկայացնեմ, կլինի քննարկում եւ հարց ու պատասխան, եւ ձեզ համար, եւ եթե դրանից հետո ցանկություն կլինի եւս ճեպազրույց տալ, այդ դեպքում կտամ, պարզապես քանի որ նիստ է լինելու եւ ես լինելու եմ հիմնական զեկուցողը, ես պիտի ներողություն խնդրեմ ձեզանից, վերջին հարցին պատասխանեմ եւ գնամ նիստին պատրաստվելու։ Այդ տեքստում, ինչպես ընդդիմությունն է նշում, նշվի ինքնորոշման իրավունքը լեզու։ Տեսեք, մենք ես ուզում եմ այս հարցը շատ քննարկվել, արդեն որիոր դեպքն է, եւ եթե հիշում եք նախորդ նիստի ժամանակ, երբ որ ընդդիմությունը եւս վերել էր հայտարարության նախագիծ, այս հարցը շատ երկար քննարկվեց, նորից մենք առաջարկել ենք, որպեսզի մենք միասնական հայտարարություն ընդունենք, եւ կան որոշ դրույթներ, որոնք որ այս պահին Հայաստանի Հանրապետության կողմից իրականացվող պաշտոնական արտաքին քաղաքականության գործիքակազմի մեջ չեն մտնում, եւ հարկավոր է, որպեսզի խորհրդարանի կողմից ընդունված հայտարարության նախագիծը եւ ուղերձները իրենք որպես գործիք համապատասխանեն այն գործիքակազմին եւ այն ուղերձներին, որոնք որ պաշտոնական դիվանագիտությունը ուղարկում է միջազգային հանրությանը։ Ներողություն, ես այդ թվում որոշ դրույթներ, որոնք ընդդիմությունը ինքը ներկայացրել է, ես կարծում եմ, որ պատեհ կլինի, որպեսզի ընդդիմությանը եւս դուք հարցադրումներ կատարեք, թե ինչ հիմքով իրենք ըստ էության չհամաձայնվեցին մեր առաջարկին։ Ներողություն, ես վերջին հարցին պատասխանում եմ եւ ներողություն պիտի խնդրեմ եւ գնամ։ Նորից եմ կրկնում, այսօր ազգային ժողովի նիստերի դահլիճում եւս այդ մասին կխոսեմ, որ այս պահին Հայաստանի ազգային ժողովի կողմից ընդունվում մեր մտածումը հետեւյալն է. ազգային ժողովի կողմից ընդունվելիք հայտարարությունը եւ ուղերձները իրենց գործիքակազմով պիտի համընկնեն եւ սինխրոն լինեն արտաքին գերատեսչության կողմից իրականացվող պաշտոնական արտաքին քաղաքականության հետ, եւ պիտի պարունակեն այն ուղերձները, որը որ պարունակում են ազգային պարունակում է պաշտոնական դիվանագիտությունը, եւ մենք սա էլ ասում եմ եւ պիտի արդեն շտապեմ, եւ մենք մի քանի անգամ նշել ենք, որ այս պարագայում մենք ոչ թե կարգավիճակից ենք բխեցնում անվտանգությունը եւ իրավունքները Լեռնային Ղարաբաղի հայության, այլ Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգության եւ իրավունքներից ենք բխեցնում կարգավիճակը։ Սրանից ելնելով մենք գտնում ենք, որ Լեռնային Ղարաբաղի հարցի լուծման լավագույն մեխանիզմը կլինի Բաքու, Ստեփանակերտ ուղիղ երկխոսությունը, եւ դրա համար մենք շարունակում ենք ջանքեր գործադրել, որպեսզի գտնենք միջազգային մեխանիզմներ, ուրեմն Ստեփանակերտի եւ Բաքվի միջև ուղիղ երկխոսություն իրականացնելու համար։